свободу свою власну та своєї держави. Ուկրաինան այսօր նշում է պետականության օրը։ Կիևի հրապարակում անցկացված հանդիսության ներկաները 1 րոպե լռությամբ հարգանքի տուրք են մատուցել ուկրաինացի տղամարդկանց և կանանց հիշատակին, որոնք կռվելով ագրեսոր Ռուսաստանի դեմ իրենց կյանքն են տվել Ուկրաինայի համար։ Նախագահ Վլադիմիր Զելենսկին իր ելույթում ասել է, որ Ուկրաինան ազատության և անկախության պատերազմ է մղում և նշել է երկրի առաջնահերթությունները, առաջինը համարելով պաշտպանությունը։ Національні пріоритети і оборона – перший з них. Զելենսկին պարգևներ է հանձնել զին ծառայողներին, ինչպես նաև անձնագրեր չափազ դարձած մի խումբ աղջիկների և պատանիների։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը այսօր կրկնել է իր դիրքորոշումը, որ պատրաստ է բանակցությունների Ուկրաինայի հետ, բայց Կիևը հրաժարվում է։ Այս մասին նա ասել է արձագանքելով Աֆրիկյան միության հանձնաժողովի նախագահ Մուսա Ֆակի Մահամաթին, ով Ռուսաստան-Աֆրիկա համաժողովում ասել է, որ Աֆրիկյան միությունը մեծ նշանակություն է տալիս երկրների ամբողջականությանը և ինքնիշխանությանը և փողզիչումների ճանապարհով ճգնաժամերի խաղաղ կարգավորմանը։ Կիևը բազմիցս հայտարարել է, որ Մոսկվայի հետ չի բանակցի այն պայմաններում, երբ Ռուսաստանը պատերազմ է սանձազերծել Ուկրաինայի դեմ և գրավել երկրի 20%-ը։ Կրեմլի իր հերթին բազմիցս ասել է, որ բանակցություններում պետք է հաշվի առնվեն նոր իրողությունները։ Չինաստանի հարավ-արևմուտքում գտնվող Չենդու քաղաքում հանդիպել են Չինաստանի նախագահ Սի Ցինփինը և Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին։ Ղարիբաշվիլին հրավիրվել է մասնակցելու ուսանողական ամառային միջազգային խաղերի բացման արարողությանը, այդ շրջանակում կայացած հանդիպմանը Սի Ցինփինն ասել է, որ լրացավ երկու երկրների միջև դիվանագիտական հարաբերություններ հաստատելու 31 տարին։ Միջազգային ասպարեզում իրադարձությունները ինչպես էլ զարգանան, Չինաստանի վերաբերմունքը Վրաստանի հետ հարաբերությունները զարգացնելու առումով չի փոխվի, ասել է Սի Ցինփինը, նշելով, որ Չինաստանի և Վրաստանի հարաբերությունները հասել են ռազմավարական մակարդակի։ Իրակլի Ղարիբաշվիլին ասել է, որ սա պատմական այց է իր համար, նա նշել է, որ Վրաստանը հաստատակամորեն պաշտպանում է մեկ Չինաստան սկզբունքը։ Ղարիբաշվիլին շնորհակալություն է հայտնել երկկողմ հարաբերությունները ռազմավարական գործընկերության մակարդակի գնահատման համար և համոզմունք հայտնել, որ այն կոնկրետ արդյունքներ և օգուտներ կբերի երկու կողմերին։ Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն, Չինաստանի կոմունիստական կուսակցության պոլիտբյուրոյի անդամ Լի Հունչժուն, Հյուսիսային Կորեայի առաջնորդ Կիմ Չեն Ընի հետ Փհենյանում ներկա են գտնվել ռազմական շքերթին, որտեղ ցուցադրվել են նաև միջուկային զենք կրելու ունակ հրթիռներ և հարվածային անօթաչու թռչող սարքեր։ Փհենյանը երեկոյան 8 ժամերին է շքերթ անցկացնում։ Այն նվիրված էր կորեական պատերազմի ավարտի 70-երորդամյակին, որը Հյուսիսային Կորեան նշում է որպես հաղթանակի օր։ Սա Ռուսաստանի պաշտպանության նախարարի առաջին այցն է Հյուսիսային Կորեա 1991 թվականից հետո նախկին խորհրդային միության փլուզումից ի վեր։ Կիմ Չեն Ընը և Սերգեյ Շոյգուն նաև երկկողմ հանդիպումներ են ունեցել։ ԱՄՆ-ն մեղադրում է Փհենյանին Ուկրաինայի դեմ պատերազմում Ռուսաստանին զենք մատակարարելու համար։ Հյուսիսային Կորեան և Ռուսաստանը հերքում են զենքի մատակարարումների պնդումները։ Հռոմի մերձակայքում միջերկրականի ափի մոտ հայտնաբերվել է 2000 տարվա հնություն ունեցող հին հռոմեական բեռնատար նավի բեկորներ։ Նավը հայտնաբերվել է Հռոմից 80 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Չիվիտավեկիա փոքր նավահանգստի մոտ ծովի ավազոտ հատակին մոտավորապես 160 մետր խորության վրա։ 20 մետր երկարություն ունեցող նավում հարյուրավոր սափորներ կան, որոնց մեծ մասը շուրջ 2000 տարի մնացել են անվնաս։ Ռուսաստանի սառցակալված տարածքում 46,000 տարվա որդերը վերակենդանացել են տաքանալուց հետո։ Յակուտիայում ռուս հետազոտողները հավերժ սառցակալված հողի շերտեր են թորել և 46,000 տարի սառցակալած շերտերում կյանք են տեսել։ Տաքանալուց հետո որդերը սկսել են սողալ։ Այս մասին Ռոյթերզին պատմել է հետազոտող խմբի ղեկավար Քյոլնի համալսարանի դոկտոր Ֆիլիպ Շիֆերը։